Դերի մի երկչուհու, որ տարիներ քայլում է ինձ հետ, մասնակցում է Մոսկվայից վարձած հայկական մշակութային հիմնադրամի բոլոր բարեգործական ծրագրերին, մի մարդ, որ լսում է բարեգործություն, ուրեմն ինքը կա, անգամ բանակի ծայրահեղ, Յանշակ, Քյարբաջար, ուր ասես չեք եղել իր հետ. Եվ իհարկե բեմահարտակ եմ հրավիրում մեր պարտաճանաչ և սպասված հյուրին, երգչուհի Լուսինե Մկրտչյանիս, Աշուխ Սահանոշի, հող Պապենական երգող, ամենցիս վերիս։ Ես իմ միկրոֆոնը ոչ մեկի չեմ սիրում, ոչ հետո ընդեմ եմ հետևից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ երեխեք ջան։ Hey.